Ինչ են քննարկել Հայաստանի և Սլովենիայի ազգային ժողովների նախագահները, նախ առանձնազրույցի, ապա նաև երկու երկրների պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպման ժամանակ. ՄՆԳՑ-ը Սլովենիայի հետ գործընկերությունը Եվրոպական միության հետ համագործակցության շրջանակներում, հատկապես Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի արդյունավետ կիրառման տեսանկյունից, և կարևորվել է վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկ։ Անդրադարձ է կատարվել նաև հայ-սլովենական տնտեսական համագործակցությանը, ընդգծվել է տնտեսական և ներդրումային ծրագրերի իրականացման անհրաժեշտությունը։ Անդրադարձել ենք նաև Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման խնդրին, արդեն մոտ կես տարի է, ինչ Արցախի ողջ բնակչությունը ապրում է պարենայի և հումանիտար ճգնաժամի պայմաններում, հաշվի առնելով Բաքվի օրեցօր սաստկացող ագրեսիվ հետորաբանությունը և անիրավ գործողությունները, ակնկալում ենք մեր միջազգային գործընկերների հասցեական արձանագրումները։ Հայկական կողմը կշարունակի ջանքեր գործադրել Հայաստանի ու Սլովենիայի միջև գործակցության առավել ամրապնդման և ընդլայնման ուղղությամբ, հավելեց Հայաստանի խորհրդարանի ղեկավարը։ Վերջինս պաշտոնական այցով Երևան ժամանած իր պաշտոնակցին այսօր հյուրընկալել էր օրենսդիր մարմնում։ Մամուլի համար համատեղ հայտարարությամբ հանդես գալու ժամանակ Սիմոնյանը ներկայացրեց նաև Երևանի ակնկալիքները Լյուբլյանայից։ Ակնկալում ենք մեր գործընկերների աջակցությունը միջազգային հարթակներում, մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում, և ես ևս մեկ անգամ ընդգծեցի, որ Հայաստանը հետամուտ է լինելու տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, և որ մենք որևիցե տարածքային պահանջ չունենք մեր հարևանների նկատմամբ, և խնդրեցի իմ գործընկերիչը միջազգային բոլոր հարթակներում աջակցել խաղաղությանը ուղված քայլերին Հայաստանի կողմից, և պետք է ուրախությամբ արձանագրեմ, որ դրական արձագանք ստացա իմ գործընկերը, նույնպես շատ կարևորում է խաղաղությունը, և կարծում եմ այդ հարցում մենք իրար կոգնենք, կսատարենք, և ինչպես ինքը նշեց, կամուրջ կհանդիսանանք մեր երկու տարածաշրջանների միջև խաղաղության հարցի ամրապնդման գործում։ Ուրշ կա Կլակոչար Զուպանչիչը Հայաստան է այցելել Ալեն Սիմոնյանի հրավերով։ Ինչպես նա իր ելույթում նշեց, տպավորված է մեր երկրի գեղեցկությամբ ու հնադարյա պատմամշակութային հարուստ ժառանգությամբ, ինչպես նաև շնորհակալ է Հայաստանի ազգային ժողովի նախագահին նման հնարավորության և երկու երկրների միջև բարեկամական կապերը նաև խորհրդարանական մակարդակում ամրապնդելու համար։ Այս այցը կարևոր է նաև Հայաստան-Եվրամիություն գործակցության տեսանկյունից, նշեց Սլովենիայի խորհրդարանի խոսնակն ու հավելեց. Եվ Հայաստանը, և Սլովենիան միջազգային բազմաթիվ կառույցների անդամներ են, այդ թվում ՄԱԿ-ի։ Այս շեշտադրումը Զուպանչիչն արեց հետևյալ նպատակով. Ինչպես գիտեք, Սլովենիան ՄԱԿ-ին է ներկայացրել անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամի կարգավիճակ ստանալու իր թեկնածությունը։ Ակնկալում ենք, որ այս հարցով հունիսի 6-ին ՄԱԿ-ում կայանալիք քվեարկության ժամանակ Հայաստանը կաջակցի մեր թեկնածությանը։ Կարծում եմ, որ Հայաստանն ու Սլովենիան ՄԱԿ-ի շրջանակում համատեղ շատ նպատակներ ունեն, այդ թվում բնապահպանական, մարդու իրավունքների պաշտպանության, սոցիալ-տնտեսական և այլ ոլորտներում։ Եվ ինչպես Ալեն Սիմոնյանի հետ առանձնազրույցի ժամանակ, այնպես էլ հիմա վերահաստատում եմ, որ Սլովենիան էլ իր հերթին կաջակցի բոլոր այն լուծումներին, որոնք միտված են Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններին և ձեր տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Մենք մշտադիտարկում ենք իրավիճակը Լեռնային Ղարաբաղում և այս առումով ողջունում ենք նաև Եվրամիության քաղաքացիական առաքելության ներկայությունը այս տարածաշրջանում, ինչպես նաև պատրաստակամություն ենք հայտնում դրա շարունակական իրականացմանը, որը հույս ունենք, որ կնպաստի կողմերի միջև վստահության
հայկական մթնոլորտի ստեղծմանը։ 2024 թվականին լրանում է Հայաստանի եւ Սլովենիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30 ամյակը։ Երկու երկրների խորհրդարանների ղեկավարների համոզմամբ ամենատարբեր ոլորտներում երկկողմ գործակցությունը խորացնելու մեծ ներուժ կա։ Այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվելու են։ Ի դեպ, մինչև Հայաստանի ազգային ժողովում հյուրընկալվելը, ուրշկա Կլակոչար Սուպանչիչն ու երկու երկրների խորհրդարանական բարեկամական խմբի անդամները այցելել էին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ ծաղիկներ խոնարել ու 1 րոպե լռությամբ հարգել Սուրբ Նահատակների հիշատակը։ Ձյանադավցյան, Free News, Ազատ լուրեր։